Жоурца спривецкий, где это даркса капере. У жоурца сменки сор. Он сор ездит к цвистам. Ты вон сказал ласаркель. Гоя ты ман хамар. Мят привоз. Та пушечка тон. Воре, ну, обложкин видео и кач. Это туне. Анда мене, ну, хинг тас ропе иван тазком. Жоурца зиете. Ой, сез рубрикан зэш дуре дужга. Ну, то ж, лайкосик на лице. Ты кахват. Айо. Менкш не каренка. Ну, есть. Типа, ка не карем шершу. Та так что. Тезница кахват. Ай, сез мят привоз. Та пушечка тон. Глюмят на ек. Оросик газа. Անությունը, հեն որ ընդհանրապես թեմա չէ, կան հեիշտ ասարք է, լճիշտ այսենց բաները մի քիչ դժվար է գտնել մի անգամից, բայց ֆակի լոկով տոշնի կլնի սաղ, այսենց գազանություն դես տեղել ոնց ասման շախտակարակ փորեք ու ունդև սեմ պրիվետ լնի, այո, այո, ժողովուրդը սենց իրա բալկոնչիկով բանով կարակ դաժա այս տեղել նստեք, նո, չոտը տան սեմ պրիվետ, Այո, ուշեմ ժողովուրդս, դրա համար պետք է սովորական դուբ մեկել, բան, դու գիտեք էլի որ գույնով ուզում եք սարքեք, դիեք շտո։ Օքեյ, սա տարածք եմ սենց հատկացրել, որ ստեղով ժողովուրդը սկսենք ու սարքենք արդեն։ Օքեյ, ու հիմա ցույց տամ ոնց ենք անում։ Նեք, ոնց որ ասում կարելի ասել, վիդեո սկսեցինք, գնացինք ժողովուրդս, 1 դրեցի կույս սրանցից 2 3 4 5 6 7 8 ու 9-րդը ստեղ, նույնը ստեղ 2, նո, տիպը այլ 2 3 4 5 6 7 8 ու ստեղել սենց սյո ժողովուրդս, իսկ հիմա դակ ստոպ այս սենց սաղ միացնում եք իրար եղբիր ջան, տեկ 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 սյո նույնիսկ գազանություն ժողովուրդս, այս սենց ենք անում ու այս սենց ինչ-որ գազան վիճակ ժողովուրդս, օքեյ, ու ստեղից նույնիսկ մոտավորապես ոնց էր գալիս ստեղ մեր մոտ 2 3 այստեղից, այստեղ մեր մոտ ստոպ է, ստեղ այս սրանց ենք դնում, այո, այո, չէ, ստոպ, խառնեցի, այստեղ այս սրանց ենք դնում, ստեղ են ժողեցիք, չէ՞ ասենք 9-ն կոմ քառակուսիկ սարքեցինք, ստեղ 3 հատիկ պետք է մնա, որ ստեղ դուռը լինի մեր մոտ ժողովուրդս, ահա սենց դնա, որ ժողեցի դուռնա, իսկ այս սրանք այսենց ջարդենք ու ստեղից 2 ու մոտավորապես այսենց վսյո ու ստեղել դնում ենք էսի ու 4 բարձրություն, այսինքն 5 1 2 3 4 5 այ ժողովուրդը սենց այսենց 2 3 4 5 աղբիր ջան, այդակ ստոպ 2 3 4 5 գազանություն 2 3 4 5 բոմբա ժողովուրդը դես է ոնց ասում է 2 3 4 եւ 5 կակնի ստրանն է ոնց ասում է գազանություն, իսկ հիմա այս սովորականով ժողովուրդը կպցնենք էսի սրան, օքեյ, ու անի ստոպ, տաքս միրը պետ դրանով էին կպցնում, թե սովորական, չէ, դրանով էին կպցնում, բայց այս սրանք աղբիր ջան, այո, այո, տեղ այս սրանք սենց այս մոմենտ եղավ, այստեղից այս են ժողովուրդս, այս են սովորական ձևերով այսպես կպցնենք, դե հասկզբի համար շատ է այսքան ծարջարթելը, տաք շտո որ չգիտեմ, պրոստը ահա որ հեշտ է, էլի, պրոստը մի քիչ երկարատև է, սենց ասեմ, ծարջարթելն է, դե տապորտ ամսեմ, պրիվետ, սաղ ունեք, նա գազանություն, տաք մի հատ առավոտ ենք դնում, գազանություն ժողովուրդես, տաք էսի հելովոր սթոմն է, հետո, նու, սաղ կդզենք, սաղ կջոգեք, էլի, ոնց հալնը, օքեյ, իսկ հիմա, ոնց որ ասմաս կսեցինք լծնել պատերը, իսկ մինչ ես լծնում եմ պատերը, դուք ժամանակ ունեք ժողովուրդս, տաք ստոպ, հանդնեք լայք ու դզեց անձրևագալի, բաժանորդագրվեք ալիքին, աղբեր ջան, տեք շտո ժողովուրդս, որ սենց վիդոսիկներ շուտ լինի ու հանկարծ բաց չթողեք։ Ժողովուրդ, նաև ձեր ճաշակով ոնց որ ասեմ աղբիր ջան, կարակ բան անեք, նո պատուհաններ դնեք, որովհետև պատուհաններ չկա, մենակ հեսա ցույց տամ որտեղ է։ Նու այդ դրա լույսն էլ կարելի ասել հերիքում է, բայց դեմ ոչ սեմ պրիվետ, էլի արդեն դուք գիտեք։ Օքեյ, Պոլը նաև այսենց սարքում ենք, նու ձեր ուզած գույներով էդի վաբշե կապ չունի, վրացվա որ վիումում ծնվեք, որ ավելի շուտ գտնեք, էդի է։ Տեք սենց ենք անում, էսի սենց, տեք ստոպ, էսի սենց ենք անում աղբիր ջան, նու տիպը սեմ պրիվետ, վետ գազանություն, ահա, վսյո, այսինքն շուտ բոմբան ստացվեց, նմանվում է, չէ, ասեք նմանվում է ժողովուրդս, օքեյ, ու ստեղից 2 4 5 5 հատիկ էլ եւս գալիս ենք առաջ, նո, հեսա ցույց տամ, նեք, այսինքն ցանում ենք ու այստեղից 2 4 5, ահա, նախպես ջան, եւս այսինքն շուտ գազանություն եղավ մեր մոտ, բայց ոնց որ թե մի քիչ ավելացնենք, որովհետև սխալ եղավ մի քիչ, օքեյ, որովհետև ստեսես բարձանա, դու էսի հատուկ արեցը, որ դու կսենց ասեք, չգիտեմ, նստեք ու սեն պրիվետ լինի, օքեյ, 2 ժողովուրդս 4 6 նու 6 7 այսպես ասած 7-ն է աստիճանն, օքեյ, օքեյ, ուշքի բրատուխը 2 4 6, նու, ստեղ ես ենք դնում, նու, 6, 7-ն էլ աստիճանն է, նու, աստիճանի տեղն էլ էլ որ եսի դնենք, օքի կլնի, հիմա նայք իմաստը որն այս ամեն ինչի ժողովուրդս, այսենց բարձանենք վերև, ու հեսա նայք ինչ պուշկայա պրիուստելնում, սենց կայ ֆոյտիկ մետ գազանություն է, նով, սյո, կ
Kai fotenek. Ne nu patalok jogurtes yesi mich zevichenk ban ege, vor gazan patalok chenk zarke, vor otev korobka ya eli. Azenk hasta demits es tuna, nu siruna kanechna, bats anents en chi eli, vor azenk chigidem, sem privet jogik. Ayo ayo. Yak sens en kanam jogurtes, nu arch ankam ses ban nkarum, tak chto chigidem, havesa te je, tak chto di duk kara grek comments nerum. Ayo ayo. Nu tak sio es momente sarketsink jogurtes u kan vor steg linelo apaki, vor menk hima kvekalenk apaki guine de duk gidek aghpes jen. Եմ որ ասմա, ուզմեք սև արեք, ուզմեք ինչ գին, ուզմեք արեք, կարոչիմ, վսեմ պրիվետ, այո, տակ, ժողովուրցս նաև, ինչ եմ նայում, նու ես հենց տենց է գիտեի, որ ստես շատա նորմալավարի եմ սարքել, վսյո, ես կիմա ստղ աստիճաններենք դնում ու առաջ ենք գալի, ընդամենը տենց գազանություն, այո, այո, տակ, ստեղ սենց ինչ-որ գազանավարի վիճակ, նու ուղակի չգիտեմ, խի, ես մի հատի կեսկոմ եմ դրել էսի, հա, նու պանյատնը, արյա, ջոգացի, ջոգացի, ժողովուրցս, ջոգացի, տակ, երկուս ենց, վսյո, Bomba, tak, miropa, ies morața, vecalem, jovovurce, smeria, pakinere, chat, aha, vse, sev, guinov, encarel, vapsi, deci, nu, dugi de kelle, vapsi, guinov, zvecarek, aia, tak, ai sens incanum, ai sens incanum, vse, jovovurce, esi, meci, ban, na, tak, esi sens, oi, oi, sapaki, vredenel, na, mikic, mikic, vorna, daja, na, esi, si užas, kai fotci, vapsi, ok, tak, esi de astičani, tehne, jovovurce, aseci, iskima, ne, kangeșdjan, vse, vahteka, vorming, ver, Չապես վերցնենք, օպա, այս աստիճանը, ընգանք այստեղ ընգեշջան, վսյու, վերջ կինա ժողովուրդս, այս ենց սիրյուն շարում ենք աստիճանով, այո, այո, բայց դե եսի ոնց որ դեր վերջը չի հելը էլի բոմբաներ պտի անենք, նեք, տակ, հետո պոլու բլոք ենք վեկալում, նու եսի արդեն դու գիտեք, ուզում եք սենց կարակ բան անեք, չգիտեմ, մենք մտածեցինք, որ այսենց կարելի անել, տակ, այսենց գալիս ենք առաջ ընգեշջան, օպա, տակ, այսենց ենք անում ընգեշջան, վսյու, այսենց ինչ-որ գազանություն ժողովուրդս, նիզ նայու, պամ Մոյմո սիրունո, տա կարակ ձեր մտքերը գրեք կոմենտներում կանյշնը, երկ ես փորձում եմ իշկան նարավրը առագանը, որ 10 ռոպեյվ անթասքում հասցնեմ, բայց դե դուք է գիտեք էլի է, սիր նիրիալնի կարքի է 10 ռոպեյում անելը, չգիտեմ, օկեյ, տակ ես մոմենտներն ենք ծածկում վերջ, այսենց ինչ-որ բոմբան ստացվեց, իսկ հիմա ժողովուրդս, հիմա մենք առաջ ենք տալիս, նեք, մոտավորապես մեր մոտ ոնց աստեղ, տա-տա-տա-տա, վսյո, ջոգացա, Այսինքն 2-3, 3 հատ առաջ ենք տալի, նու մոտավորապես ելնում ա սենց 1-2-3, վսյո, այստեղից էլի սարքում ենք այս ապերներին, ու ստեղ արդեն այս սենց ենք անում ժողովուրդս, ու այս սենց գալիս ա, էհեն, էսի սարքում ենք ոնց որ նավես էլի, նու ջոգիկ երևի, իզնեմ, օքեյ, տաքս, այս սենց սիրուն սարքում ենք, դե զարդարելն է, ոնց որ ասում ա 10 ռոպեյվա մետ չի մտնում, կանյաշնը, կանյաշնը, թե չէ տենց որելներ, էսի եսի միջ անկապտուն կլներ էլի, չոտը, դամ վսեմ պրիվետ, տակ, շտո ժողովուրցես, տակ, երկիս մոմենտը մի քիչ չդզես, լավետի կուղ ենք երևի, տակ, այսենց ենք անում, այսենց, ու այսենց, սյու, պրիու, աստը պուշիչկա է ժողովուրցես, գազանություն, դզված ենք, նեք, հիմա ժողովուրդս, հիմա, այսենց անկյունները սարքում ենք, այսենց ինչ-որ գազանություն, վսյո, ա, միրոպե, ամենակայֆոտը չեմ արել, գլխավորներից մեկը, ես մոմենտը ստե չեմ արել, դուրս ստե դնում ես, նո ժողովուրդս, կարելի ասել, որ վերջացրեցինք տունը, իսկ հիմա ամենակայֆոտնա, էդի զարդարելնա, նու, ծիպս սիրունի մեջ սարքել էդի, ոնց է ալնելու, հեսա կցույց տամ, տակ, իհարկե, ես մոմենտը ստե չեմ հիշում, ա, ստեղ, վսյո, ջոգացա, դե որ սենց գեշ չելնի, իհարկե, ես ոչ մեկ չի տենալու, բայց դե ժողովուրդս միտքը այն որ գեշա, էդի այդքանը չդզնյակա, օքեյ, տակ, աստեղ էլ այսենց ենք անում, վսյո, վերջացրեցինք ժողովուրդս, իսկ հիմա դեկորեյշնն ա գնում, այսինքն մենք այս մոմենտները կարող ենք սենց անել, վերցնում ենք սրանից, դուր ենք վեկալում, այս սրանցից շատ ենք վեկալում, որովհետև այս սրանցից էլ ենք վեկալում, ու այս հենց ժողովուրդս գժանոց կայֆոտ բաներ, տաբլիշ կեքով բաների միտքն ա, այո, այո, ես ոչ ասեմ ինտերնետում եմ տեսել, Кайф, че е просто кайфота. Окей, ես սրանցից էլ ենք վեկալում, վսյո, նոց իպը գազանություն, իսկ հիմա ցույց ոնց ենք զարդարում ժողովուրդս. Այսենց դնում ենք նու այս իստե, լույսը ստեղ ենք կախում ժողովուրջան, նաև լույսը, տաք, ստը չեմ իշում, կախում ենք թե չէ, բայց հիշում եմ ահավոր ձևի, որ մենք լույսը կկախենք, այ այստեղ, ըհն,
Ai sens prios te pușiș că zevov, nu uste arten dugi de gvonț uzmec zartarec, vapșem vor întâlnea pe sem privet, ai sens este dașa calea janit het tambușca de nelesreang, nu janit, de aia că este reanci geov urtes opa, bancen grium, avelci grium inca like în girgen, ai eu, check moronum, am pai man geov urtes, shift pahat, atac este reanci ceng ceng ce piti din enkeli jogic, de a shift pahat, ai sens anume ca ahpergen, ai sens, fiu gaza nuțiun, de a momentele are cinci steg, ei cu hatic fac e loc, nu steg care le denel denel, nu tipa stranit, in ci ce ai sens, dacă iar ce zi era naca vabse pușca, ia, aia, deax, steg ce o vurtesc candeng, de si ar tendu ghide, kelly jogic, padval, izgiteu zmi cajor tună padval lovelni, în voș, am pe man direct like o signere, bajan orsta greve ca lichine tip parta de janca și moră nac jurtes, bai de mihati ke pete așchi saraș gineng mora celeng, bai de eti nicriți și nevanțurea smeti, vapșet canel, ok, avapșim, ca roci găvariam, tak, stăc sensen ca nu, ai sren seng de num, nu e seng după care acceanec vor ufte vesi decorația esi, tane dvapșe capciune, esi când iete duc ce cțam vela, seng džungli umuciune, ket bambukiți, ce inși când gdemesi bambukiți, esi apeș nericiune, tak, știu, sem priveteli, tak, stăc sensen ca nu, nu, stăc gașoc marșoc care ac de nec țahic neri eti arten duc, գիտեք, դեք մենք կդնենք Էսրանից, օպա, Էսրանից ժողովուրդս, Էսրանից ստեղ, վսյո, այսի նստարանի տեսքա տալիս, վսյո, այս ինչ ինչ-որ գազանություն ժողովուրդս դարավ մեր մոտ, չգիտեմ, գրեք ձեր մտքերը կոմենտներում, ոնց է, այս ինչ ինչ-որ գազանություն ստացվավ, այո, ճիշտ է, ֆանարիկը ստի մարացանք դնենք, բայց դե ոչինչ, ասեք մոտավորապես 10-15 րոպեի մեջ գազան ինչ-որ տուն սարքել, ընդամենը այդ կան վարկյանում, են որ գոյատևման համար ինստեղումը բոմբաստիկա ժողորդս դե, ոնց որ ասմա ձերետեր դարգսակապերը ձերետեր, այս ինձ գազանտուն է, բաժը նորդագրվե կալիքին, հանկարշ չմորնակ, կանտիպենք ժողորդս շուտով, հաջորդ սերյաներում, ստեսցյուն բոլորին.